Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում մեկնարկեց Pan Armenian Expo 2024 միջազգային ցուցահանդեսը, որին իր վառ, հետաքրքիր ու բազմազան տեսականին էր ներկայացրել FTX ընկերությունը։ Ողջույն, մենք ներկայացնում ենք FTX ընկերությունը։ Մեր ընկերությունը զբաղվում է տրիկոտաժը, ինչպես նաև գործվածքներից կորպորատիվ արտահագուցի արտադրությամբ։ Դիզայներական հավաքածուների ստեղծումը։ Այստեղ մենք նաև ներկայացնում ենք մեր արևին բրենդը, որը կարվում է բացառապես Հայաստանում հենց FTX ընկերության կողմից։ Ցուցահանդեսի այցելուներին եւ հյուրերին ընկերության ներկայացուցիչները պատմեցին, որ FTX-ն արտադրում է մասնագիտական արտահագուստ, բժշկական, բանվորական, շինարարական, անվտանգության, խոհարարական եւ սպասարկման ամենատարբեր ոլորտների համար։ Ընկերությունն առաջարկում է տեքստիլ եւ տրիկոտաժե գործվածքների բազմաբնույթ տեսականի 50-ից ավել գույներով։ Նշենք նաեւ, որ FTX ընկերությունը հանդիսանում է մի շարք հայկական եւ միջազգային խոշորագույն ընկերությունների գործընկեր եւ արտադրում է կորպորատիվ հագուստներ եւ արտահագուստներ համազգեստներ նրանց համար։ FTX ընկերությունը զբաղվում է նաև դիզայներական հավաքածուների ստեղծմամբ։ Նրա հայտնի բրենդներից է Արևինը։ Հայկական մոտիվները, որպես ինքնատիպ ոչ որթեգրած այս բրենդը, երիտասարդներին նորովի է մատուցում հայկական արժեքները և նպաստում, որպիսի նրանք կրեն հայկականը որպես հագուստ և որպես գաղափար։ Հայի հագուստներ, որոնք արվում են Հայաստանում։ Մենք այստեղ ենք, մեր արմատները այստեղ են, բայց մենք ամենուր։ Արևին ամփոփում է հայկական մշակույթի լավագույն ժառանգությունը, յուրաքանչյուր դետալ պատմում է հավերժական գեղեցկության մասին։ Գրելով հայկականը, դուք նպաստում եք նոր աշխատատեղերի ստեղծմանը, խթանում եք տնտեսության զարգացումն ու օգնում հայկական արտադրանքը դարձնել առավել ճանաչելի։ Արևին շապիկներից յուրաքանչյուրը պատմում է մեր հզոր, բայց մոռացված պատմության տպավորիչ դրվագների մասին։ Ոճային, ժամանակակից ու նորաձև արևային հավաքածուները սիրված են և մեծ պահանջարկ են վայելում։ Արևինի ամբողջ տեսականին աչքի է ընկնում բարձր որակով, դիզայներական հմուտ մոտեցումներով և բոլորովին նոր, բարձր չափանիշը հայկական տեքստիլ արտադրության ոլորտում։ Արևինը նորաձևն ու գեղեցիկը գնահատողների համար է, տեսականին պրակտիկ է, հարմարավետ, նախատեսված կանանց ու տղամարդկանց համար։ Այսօր առավել քան երբևէ շատ կարևորում ենք, որպեսզի տարածենք հայկական մշակույթը, հայի հագուստ, որը ունի պատմություն։ Եթե նախընտրում եք կրել հայկականը, որակյալը, ոճայինն ու տարբերվողը, ապա Արևինի տեսականին լավագույն ընտրությունն է։